Ողջույն, բլոգինգը ազատ դաշտ է, չկան ստանդարտներ կամ պրոֆեսիոնալ պահանջներ, բայց իհարկե տեսանյութի որակից շատ բան է կախված։ Լավ տեխնիկան շատ լավ բան է, բայց նաև պիտի կարողանաս օգտագործել այն։ Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապ ստեղծել լսարան։ Ձեր առանց լավ ձայնի։ Այսօր խոսենք մի շատ կարևոր։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Եթե նոր ես սկսում, անգամ հեռախոսով կամ պարզ տեխնիկայով կարող ես լավ վիդեոներ ստանալ։ Շատ յութուբերներ իրենց վիդեոները սկսել են նկարել համակարգչի վեբ կամերայով կամ հեռախոսով։ Ժամանակակից սմարթֆոնները հաճախ չեն զիջում տեսախցիկներին։ Դրանցով կարող ես ստանալ լավ վիդեո եւ նույնիսկ լավ ձայն։ Ձայնը հավատա ոչ պակաս կարևոր է կադրից։ Դրա մասին ես խոսելու եմ առանձին վիդեոյի ընթացքում։ Եթե արդեն որոշել ես տեսանյութի թեման, ժանրը, արել ես մնացած բոլոր նախապատրաստական քայլերը, ապա փորձենք հասկանալ, թե ինչ տեսախցիկով նկարելու։ Ընտրությունը շատ մեծ է, բայց բլոգերները հիմնականում ընտրում են սիրողական տեսախցիկներ։ Մի քանի $100 կարող ես լավ տեսախցիկ գտնել, որը նաև կկարողանաս հեշտ օգտագործել։ Օրինակ, ես եմ Մեդիան ծրագրի նոր անդամները ստացել են այս կամերայից։ Այն շատ հարմար է բլոգ նկարելու համար։ Տեսախցիկների լավ տարբերակներ են նաև այս սրանք։ Մի մանրուկ, որը շատ կարևոր է բլոգերների համար։ Կան տեսախցիկներ, որոնք հնարավորություն են տալիս էկրանը շրջելու։ Սա քեզ շատ է օգնելու, եթե դու ինքդ քեզ ես նկարում։ Այս դեպքում կկարողանաս նայել եւ քեզ, եւ կադրը։ Բայց չմոռանաս, դու խոսում ես լսարանի հետ ու պիտի նայես ուղիղ օբյեկտիվին, ոչ թե կողքի էկրանին։ Հակառակ դեպքում տպավորություն կստեղծվի, որ դու կողք ես նայում։ Օրինակ, հայտնի յութուբեր Քեյսին միշտ ակնոց է գրում։ Այս դեպքում ինքը կարողանում է թեքել հայացք ու ոչ ոք դա չի նկատում։ Շատ կարևոր է նաև, որ կարողանաս տեսախցիկի օբյեկտիվը փոխել։ Օրինակ, դնես ավելի խոշոր նկարող օբյեկտիվ, կախված իրավիճակից։ Եթե դու օրինակ նկարում ես սպորտային թեմայով վիդեոներ եւ քեզ պետք է տեսախցիկ, որը ամուր կլինի ու կարողանաս օրինակ փակցնել հեծանիվի վրա, ապա կան մի շարք action տեսախցիկներ, որոնք նախատեսված են հենց նմանատիպ նկարահանումների համար։ Քեզ կարող է ծանոթ լինել GoPro անունը, որը նման տեսախցիկներից ամենահայտնին է։ Բայց նոր սկսելիս միշտ էլ կարող ես օգտագործել քո հեռախոսը, որովհետև այն միշտ քեզ մոտ է ու ամեն պահի կարող ես նկարել։ Իհարկե պետք է հաշվի առնել, որ սմարթֆոնները պրոֆեսիոնալ նկարանող սարքեր չեն, եւ դրա համար պետք է պահպանել ճիշտ նկարահանման մինիմալ կանոններ։ Օրինակ, հաշվի առնել կադրում լույսի քանակը, գույները, ձայնի որակը եւ այլն։ Բացի տեսախցիկից քեզ կարող է պետքալ նաեւ երոտանի, որը ավելի հայտնի է շտատիվ անունով։ Շտատիվները լինում են ստատիկ կամ ճկվող։ Կան նաեւ տեսակներ, որոնք կարող են շատ լավ ապահովել քո կադրի ստաբիլությունը։ Դրանց ասում են ստաբիլիզատոր։ Դա այս հարմարանքն է, որ օգնում է քեզ ստանալ ավելի սահուն կադրեր։ Բայց օրինակ, եթե դու տանը նստած խոսակցական վիդեո ես նկարում, քեզ ավելի շատ պետք կգա ստատիկ սովորական շտատիվը։ Ի դեպ, action տեսախցիկների համար առաջարկում եմ այսպիսի ճկվող շտատիվ։ Սրան կարող ես ամրացնել ուր ցանկանաս։ Բլոգինգով զբաղվելու համար քեզ պետք կլինեն նաև լույսեր։ Ճիշտ լուսավորություն ստանալու համար նայիր Շուշանի վիդեոն հենց այս թեմայով։ Դե եթե ես բոլորով նկարես տեսանյութդ, հետո քեզ պետք է գալու համակարգիչ, որ կարողանաս մոնտաժել նկարածդ։ Համակարգիչը պիտի լինի մի քիչ հզոր, որովհետև մոնտաժի լավագույն ծրագրերը պահանջում են մի քիչ դիմացկուն համակարգիչ։ Իսկ լավագույն մոնտաժային ծրագրերից սրանք են։ Չնայած մեր օրերում կարող է սմարթֆոնովդ էլ մոնտաժել վիդեոն։ Իսկ թե ինչպես կիմանաս մեր վիդեոմոնտաժ հեռախոսով տեսադասում, որի հղումը կդնենք մեկնաբանություններում։ Դե ինչ, ես քեզ պատմեցի տեսանյութ նկարելու բոլոր անհրաժեշտ պարագաների մասին։ Սկսիր քչից, օգտագործիր այն, ինչ ունես։ Քանի չեմ մոռացել, քեզ համար փոքրիկ առաջադրանք ունեմ։ Փորձիր տանը եղած իրերից պատրաստել շտատիվ։ Օրինակ, ես մի ժամանակ գրքեր էի շարում իրար վրա ու տեսախցիկս դնում էի հենց վերևում։ Իսկ դու ինչ նոր տարբերակ կարող ես մտածել։ Գրիր մեկնաբանություններում։ Հուսով եմ շատ բան է սովորում մեր դասընթացներից, իսկ դե մենք կհանդիպենք մյուս վիդեոներում։ Որ բաց չթողնես, բաժանորդագրվիր մեր ալիքին ու սեղմիր զանգակի կոճակը։